Էլեկտրական ցանցերը խլեցին Կարապետյանի ձեռքից։ Այս ամենը տեղի ունեցավ հայկական պատվիրակության Թուրքիա այցից հետո։ Ձեր կարծիքով խլեցին, որ ի՞նչ անեն։ Մի ուրիշի կտա, այն մարդն էլ չէ, օգուտ կտա իրան, բան, կողմնակիցների համար։ Սամվել Կարապետյանի էլեկտրացանցը խլել ա, որ իր մի ուրիշ չափ աղքատ կնգաբրեգամներին կպերի ղեկավար կտնի, այդ էլեկտրացանցը բան կանեն, կօգտագործեն։ Որ իրանց մեկին տան, իրանցից մեկին տան։ Որ մենք գնանք բանի թուրքի լծի տակ, դրա համար խլեցին, որ հպատակվենք Թուրքիային, էդ ա։ Էս ձև որ գնա Հայաստան, պիտի Թուրքիային տան։ Գուցե զուգադիպություն եղնի կամ ինչ որ մի հատ բան կա պայմանավորված, չեմ կարող ասեմ։ Տան ուրիշ էլ ինչ պիտի անեն։ Հետաքրքիր հարց ա։ Դե ինչ խլեցին, այ ցավը տանեմ, տա իրանք չեն խլում, խլողները այնտեղից ա գալիս։ Հայաստանը խլել են հայ ժողովրդի ձեռից, դուք ասում եք էլեկտրական ցանցերը խլել են Սամվել Կարապետյանի ձեռից։ Հայաստանը ընդհանրապես ամբողջ այս երկիրը խլել են հայ ժողովրդի ձեռից։ Հիմի թող մի հատ էլ Սամվել Կարապետյանի ձեռից էլ էլեկտրոցանցերը խլեն, ոչինչ։ Ինձ թվում է մեծ կորուստ չի երկրի հետ համեմատած։